Երեկվա տեղի ունեցած բանակցություն չէի անվանի, որովհետև բանակցության խնդիր չկար ուղղակի այստեղ, բայց ես իմ մոտեցմամբ կարող եմ ամրագրել հետևյալը, որ երեկ հետ տեղի ունեցած հանդիպման ժամանակ կողմերը փորձեցին ճշտել փոխադարձ տեսակետները, ճշտել տեղի ունեցածը, ինչը տարավ երեկվայի զարգացումներին, ակնհայտ դարձավ, որ ներկա քաղաքական կուսակցություններից որևէ մեկը չէր պնդում, որ ազգային ժողովը պիտի գործի մինչև 2022 թվականը, այսինքն այս փաստը իմ կարծիքով հստակ բոլորն էլ ամրագրեցին, որ քաղաքական ճգնաժամ կա եւ այդ քաղաքական ճգնաժամի լուծումը արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու միջոցով է։ Ժամկետների հարցում էր, որ կողմերն ունեին տարբերություններ, վարչապետի համար այդ ժամանակը ինչքան շուտ, այնքան քաղաքական առումով եւ վտանգների առումով եւ երկրի առումով շատ ավելի նպատակահարմար, բայց ինքը նաեւ հիմնավորում էր իր այդ ժամանակը դեկտեմբեր ամսի ֆրանկոֆոնիայով այդ համաժողովն անցկացնելով, որից հետո արդեն իր հրաժարականը ներկայացնելով երկու անգամ ազգային ժողովը մերժելուց հետո արտահերթ խորհրդարանականը դրվի եւ դեկտեմբերին դա տեղի ունենա։ Մյուս ուժերը ուզում էին ասել, որ ընտրական օրենսգրքում փոփոխություններ են պետք եւ այդ փոփոխությունների համար ժամանակ է պետք եւ խնդիրներ կան նաեւ մեծամասնականի, համամասնականի, կուսակցական ցուցակների, բացի եւ փակի առումով։ Այստեղ վարչապետն ասաց, որ ինքը կարող է այդ խնդրում նաեւ զիջումների գնալ, եթե կողմերը համաձայնվեն ու փաստաթուղթ ստորագրեն, որ դեկտեմբերին միասին կանցկացնենք, բայց կողմերն ասացին չէ, որտեվ ժամանակի առումով ասացին, որ մենք գտնում ենք, որ մեր մոտեցումներն են ճիշտ, որ ոչինչ չենք կորցնի, եթե մի քիչ ավել ժամանակ ծախսենք ու այդ օրենքների վրա լավ աշխատենք։ Եվ այս առումով, որևէ այս առումով, ժամանակի առումով, որևէ ընդհանուր հայտարար չի եկվել։ Իսկ մնացած առումներով շատ դրական եմ։ Գիտեք, ուժեր նույն ուժից ասենք անհատներ կային, որոնք տարբեր ժամանակների մասին ասում էին, այստեղ յուրաքանչյուր անհատ պատգամավոր փորձում էր խնդիրը լուծել եւ իմ կարծիքով բացարձակ անկեղծ ուզում էին մտածել երկրի մասին, ուզում էին իրենց հիմնավորումը ներկայացնել որպես ամենաճիշտ ու շահեկանը, եւ այստեղ որովե մեկին չեմ ուզում կասկածել, կասկածի տակ դնել։ Կային պատգամավորներ, որոնք պնդում էին, որ ճիշտը մայիս ամիսն է, որ վարչապետի սկզբանը ասել է մայիս, հունիս, կային ուժեր, որ ասում էին արեք փաստաթուղթը գրեն, գրենք հնարավորինս սեղ ժամկետում, բայց որևէ ժամանակ չնշենք այդ ողջամիջամկետ համարը։ Ինչպես ողջամիջամկետ համարը։ Ես հաշվի առնելով ընտրական օրենքը, ես համարում եմ, որ քաղաքական ճգնաժամ կա, ես համարում եմ, որ այդ քաղաքական ճգնաժամի շուտափույթ լուծումը շատ ավելի, այսպես ասեմ, շահեկան է, քան մի քիչ ավելի երկար ընտրական օրենսգրքի վրա աշխատելը։ Այս կասկածելի իրավիճակը, երեկվա այդ քվեարկությունը, որը տեղի ունեցավ երեկոյան ժամին, առանց մեզ երկդաշինքի պատգամավորների տեղյակ պահելու, որոշակի խնդիրներ են առաջացնում, կասկածներ հետոյի համար, եւ այս կախված վիճակը բացարձակ ոչ ընկալելի, ոչ ընդունելի ու վտանգավոր եմ համարում մեր երկրի քաղաքական դաշտի համար։ Դեկտեմբեր ամիսը համարում եմ, որ հնարավոր ժամկետ է, հանգիստ կարելի է հասնել դրան, նաև ընտրական օրենսգիրքը քննարկելով ու լուծումներ տալով։ Ես կողմնակից եմ հնարավորին սարակ ընտրությունների, բայց նաև ուզում եմ, որ իրավաբանները դրա ճիշտ փաթեթավորումը տան, որ դա խոցելի չլինի, մի դեկտեմբերի առաջին կեսին կլինի, թե երկրորդ կեսին կլինի, իմ համար այդ 10-15 օրը այդքան էլ էական չէ, շատ էական է դրա ճիշտ փաթեթավորումը, որտեղ հետագայում, ասենք 1-2 տարի առաջ, խնդիր չառաջանա նորից սրան անդրադառնալու կամ այս շարքին։ Իսկ հապճեպությունը ինչով էի պայմանավորվում։ Ես չեմ ասի, որ հապճեպ էր, որովհետև իմ կարծիքով վարչապետը արդեն Նյու Յորքից, երբ որ ելույթ ունեցած քաղաքապետի ընտրություններից հետո, ասաց, որ հնարավորին է սարակ ժամկետում, իսկ հնարավորին սարակ ժամկետը ես այդ ժամանակ կարծում էի, որ
Օրևիկի է, թափ չեպ ընդունում է, հարցը պիտի տակ օրենքը կազմակերպողներին, այդ օրենքը բերողներին, ես այդ հակահեղափոխականներ անվանեց, որ հակահեղափոխական ուժեր են։ Գիտեք, այդ օրենքի նպատակը մեկն է, այդ օրենքը ինչի բերեցու է, երեք մտցվեց այդ ժամին, նպատակը մեկն էր, որ վարչապետի հրաժարականի միջոցով արտահերտ ընտրությունների հասնելը, դարձնել դժվար կամ այդ հասնելու հնարավորությունը բացառել։ Հիմի դրան արեք քաղաքական վերնագիր տանք, Նիկոլ Փաշինյանը իր վերնագիրն է տվել, դուք կարող եք ձերը տալ, ընդհանրապես այդ քաղ վերլուծաբանների, քաղ տեխնոլոգների խնդիրը ճիշտ ձևակերպում դրան գտնելը։ Գիտեք, բանավոր համաձայնությունն ասածը այսպիսին էր, այդ թեմայով խոսակցություններ, երբ որ գնացին, ուժերից մեկի ներկայացուցիչը ասեց, որ անտեղի են այդ կասկածները, որ իրենց մտքով եւ այդ ներկայացուցիչը հանրապետականից էր, որ իրենց մտքով անգամ չի էլ անցել այդպիսի բան, որ իզուր ենք իրենց մասին այդպես մտածում, որ իրենք նույնիսկ չեն էլ մտածել մարդու մասին, թե ով կարող է կամ ով կլինի այդ մարդը, կամ ընդհանրապես չկա այդպիսի մարդ, որ իրենք մտածած լինեն, որ այդ մարդը գա ու առաջադրվի։ Այսինքն իրենց օրակարգում, հանրապետականի օրակարգում նման հարց չի եղել։ Ես օրինակ այդ մարդու ասածը անկեղծ եմ համարում, ու ես էլ իմ բոլոր հարցազրույցներում ասել եմ, որ այսօրվա Հայաստանի Հանրապետությունում չկա որևէ անհատ, որ կգա մտնի ազգային ժողով ու կասի, որ ես եմ Նիկոլ Փաշինյանի փոխարեն վարչապետ։ Այն դեպքում, որ հանրության 90 և ավելի տոկոս այսօր ուզում է վարչապետի պաշտոնում տեսնել Նիկոլ Փաշինյանին, այդպիսի մարդ չի կարող լինել։ Այդ մարդը տուն պիտի գնա, ընտանիք ունի, բարեկամներ, այդ մարդը պիտի փողոց դուրս գա։ Չկա այդպիսի մարդ, չկա նաև այդպիսի քաղաքական ուժ, որը կողմ կքվիարկի։ Գիտեք, երեկո, երբ որ այդ խոսակցությունը եղել է, տեսակետն ասել է հանրապետականը, ԲՀԿ-ն որևէ տեսակետ չի ասել, այսօրվա իրենց ասածը ես չեմ կարող մեկնաբանել։